Սիրելի երևանցիներ, ավականու հարգելի անդամներ, գործադիրի հարգելի ներկայացուցիչներ, պարոն Արեան, բարև ձեզ, ոնց եք։ Վերջին անգամ այս դահլիճում ելույթ եմ ունեցել 2 տարի առաջ։ Եթե հիշում եք, 2 տարի առաջ, մոտավորապես այս օրերին ԿՊԱ-ականները այս դահլիճում իրենց սիրած բառով ասած մի աննախադեպ բան արեցին, իմպիչմենտի ենթարկեցին ընտրված քաղաքապետին առանց որևիցե հիմնավոր մեղադրանքի։ Ինչևէ, այս մասին շատ է խոսվել, էական այն է, թե ինչ կործրեց կամ ինչ շահեց Երևանը այս աննախադեպ գործողությունից հետո։ Այս 2 տարիներին, երբ փոխվել են նոմինալ 3 քաղաքապետ, 10 քաղաքապետեր և այլ կարևոր պաշտոնյաներ։ Ինչ սկզբունքային առավելություն ստացավ մեր քաղաքը, որը չուներ մինչ այդ։ Ինչ խոշոր պրոյեկտ սկսեց կամ ավարտվեց, որը մինչ այդ տեղի չէր ունենում։ Պատասխանը շատ պարզ է. Ոչ մի։ Հակառակը, քաղաքային կառավարումը դրանից հետո մտավ չհիմնավորված քաղաքական ճգնաժամի մեջ, որից չի կարողանում դուրս գալ մինչև այսօր։ Մի շարք պրոյեկտներ, որոնք պետք է արդեն ավարտին հասցված լինեին, այս վայրի վերումների պատճառներով արկախվեցին և դոփում են իրենց տեղում։ Պարզ օրինակ, օրինակ քաղաքապետանի լրատվականը հայտնեց, որ վերջապես տեղ են հասել վճարման տերմինալները, որոնք հնարավորություն կտան անկանխիկ վճարում կատարել տրանսպորտում։ Մի ռեֆորմ, որը արդեն գրեթե պատրաստ էր գործարկման 2021 թվականի դեկտեմբերին, բայց չգիտես ինչու հետաձգվեց առնվազն 2 տարով։ Կամ թափոնների տեսակավորման, խոշոր թափոնների, ինչպես նաև վտանգավոր թափոնների հավաքագրման, ուտիլիզացիայի գործընթացը, որը կարծես ընդհանրապես կանգ է առել։ Շների չիպահորման պրոցեսը մոռացվել է և այսպես շարունակ։ Այսօր քննարկում են քաղաքի գլխավոր ֆինանսական փաստաթղթի բյուջեի նախագիծը։ Որպեսզի երևանցիներին շատ չծանաբեռնեմ թվերով, միայն ասեմ, որ բյուջեի եկամուտների գալիք տարվա համար նախատեսված է 124 միլիարդ դրամ։ Բյուջեի եկամուտային մասը աճել է հիմնականում մեր երևանցիներից վճարած բարձր գույքահարկերի հաշվին։ Եվ դրա հետ մեկտեղ տարատեսակ ճոխությունների վրա այս նոր իշխանության արած ծախսերը ավելացել են անգամներով, իսկ երբեմն տասնապատիկ անգամներով։ Օրինակ, քանի որ հիմա ամանորի նախաշեմին ենք, ամանորյա ծախսերից խոսենք։ Ուրեմն հիշեք, մի քանի տարի առաջ տոնածառ էինք գնել 74 միլիոն դրամով։ Ինչքան քննադատություն եղավ, որ դա ավելորդ ճոխություն է, այն դեպքում, երբ այդ ծախսը արվել էր պատերազմից, COVID-ից ու Արցախի կատաստրոֆայից առաջ, անհոգ ժամանակներում, ու այդ տոնածառը մինչև հիմա զարդարում է քաղաքը, արդեն 5 տարի է, մի 5 տարի էլ զարդարելու է, մինչդեռ այս տարի, օրինակ, միայն տոնածառի լույսերի վարման արագության վրա ծախսվել է ուշադրություն 89 միլիոն դրամ, այսինքն դա միանավակ ծախս է, հա, մեկ անգամյա էֆեկտ ունի։ Համատության համար հիշեցնենք, որ 2018 թվականին ընդամենը 54 միլիոն դրամով մենք արել ենք 3 միջոցառում, այդ նույն լույսերի վարման արարողությունը, նոր տարվա գիշերվա համերգը և հունվարի 6-ի Սուրբ Ծննդյան համերգը Հանրապետության հրապարակում։ Եվ միջոցառ ձեզ այն շատերն էլ ձեր Facebook-ներում այդ ֆոտոները դրել էիք։ Կարող եք դիտել այն ժամանակվա տեսանյութերը և համոզվել, որ ճոխությամբ և ճաշակով այդ միջոցառումները չեն զիջում այս տարվան։ Ուրեմն ինչ է փոխվել, որ ավելի փոքր ծավալի միջոցառման վրա և կազմակերպման վրա ավելի շատ փող է ծախսվում։ Կամ ինչպես հայտնի գովազդում էր ասվում, ինչու ավելի թանկ վճարել, եթե արդյունքը նույնն է։ Առավել ևս այն դեպքում, որ մենք այս տարի մեր պատմության մեծագույն ողբերգություններից մեկն ենք տեսել, երբ երկրում ունենք 100,000-ավոր արցախցի փախստականներ, որոնց հարցերը դեռ շատ հեռու են լուծված լինելուց, էլ չասած հարցի բարոյական կողմը, լավ, թե ինչն ենք մենք ի վերջո տոնում այս բուռն տոնակատարություններով ու ճոխ հրավառություններով, ո՞ր մի հաջողությունը, ո՞ր մի հաղթանակը։ Ասում ենք, երեխաների համար ենք անում, շատ լավ, ինչ ուղերձ ենք մենք փոխանցում մեր երեխաներին, ինչ ենք սրանով սովորեցնում, որ երբ եղբորը տունը ձեռքից խլում են ու իրան տնից դուրս են հանում, դու պետք է ձևացնես, թե չես նկատել ու շարունակում ես քեֆ անել, դա ենք մենք սովորեցնում։ Ասում ենք, եկամուտները ավելացել են, ուշադրություն, ասում եք, եկամուտները ավելացել են, դրա համար կարող ենք մեզ ճոխ ծախսեր թույլ տալ։ Եկամուտները ավելացել են, քաղաքի հազարավոր խնդիրների լուծման ուղեկ։
Եթե չգիտեք ինչի վրա ծախսել, կարող եմ մի փոքր հուշել։ Մի քանի օր առաջ երեխայիս հետ ես անձամբ ուրեմն գնացել ենք մեր քաղաքային պոլիկլինիկաներից մեկը ակնաբուժի մոտ։ Մոտ 3 շաբաթ առաջ էր։ Պարզվեց, որ ուրեմն ակնաբուժի կաբինետում նորմալ հետազոտություն անելու տարական սարքեր չկային։ Չեմ ասում բարձ սարքերի մասին։ Տարական սարքերի մասին է խոսքը։ Հարցրեցի, բնականաբար շփում էի, որքան փող պետք է, որքան է ձեզ փող պետք է տարական սարքերը, սարքարումները համալրելու համար։ Ասեցին 100 000 դրամ։ Քաղաքը ունի դեֆակտո, խնդրեմ արդեն ամփոփ։ Հա, կներեք, ես եթե թույլ տաք մի փոքր շարունակենք։ Քաղաքը ունի մոտ 26 պոլիկլինիկա, ավելի շուտ 26 պոլիկլինիկա դեֆակտո, դե յուրը արդեն ավելի քիչ, դե գիտեք։ Այսինքն բոլոր պոլիկլինիկաները ակնաբուժական սարքարումներով համալրելու համար կոպիտ հաշվարկում մեզ պետք է 2.6 միլիոն դրամ։ Գուցե դրա վրա ծախսենք այս գումարները։ Սա մի փոքր օրինակ է։ Շարունակենք մեկ անգամ ճոխ ծախսերի թվարկումը։ Շեշտում ենք, դե սրանք նրանք են, որոնք բազմիցս տարբեր լրատվամիջոցներով խոսվել է սա մասին։ Բոլորս գիտենք, որ այս տարի քաղաքապետի երթակալության արողության վրա ծախսվել է ավելի քան 87 միլիոն դրամ։ Համատության համար իմ երթնակալության համար ծախսվել է 2018 թվականին 900 000 դրամ։ Եվ այսպես 900 000 դրամ եւ 87 միլիոն դրամ։ Այսինքն 100 մոտ 100 անգամ ավել։ Եթե հաշվի առնենք, որ քաղաքապետերը բնական պայմաններում 5 տարին մեկ պետք է ընտրվեն, հա, ստացվում է, որ դուք միանգամից 500 տարվա երթնակալության գումար եք ծախսել, ժողովուրդ։ Պարոն Արեան, ինչ կասեք ես առիթով։ Վերջին քաղաքապետին այդ կնշեք, էլի։ Մի խոսքով։ Ու ամենակարևորը, լավ, ինչի համար է սա արվում, ինչ է շահում դրանից քաղաքը, տիկնակ և պարոնակ իշխանություններ, իսկական դուք պատկերացնում եք, այդ ինչ թվերի հետ եք խաղանում, հա, ինչ ծախսեր եք ձեզ թույլ տալիս, դուք 5 տարի առաջ, կներեք էլի, բայց պատկերացնում եք, թե ինչ տեսք ունի 87 միլիոն դրամը ֆիզիկապես, հա, դուք իհարկե շատ ուրախ, բայց խնդրում եմ ամփոփ, կներեք, դուք վաստակել եք այդ միլիոնները, չեք վաստակել, դա ժողովրդի գումարներն են, դուք մսխում եք այդ գումարները ձեր անձնական փառասիրությունը գոհացնելու համար։ Այս ամեն ինչը հաստատում է այն, ինչ որ ես ասում եմ այստեղ 2 տարի առաջ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ոչ միայն ձախողել է հեղափոխական ռեֆորմները, ոչ միայն ձախողել է արտաքին և ներքին քաղաքականությունը, այլև կորցրել է իր բարոյական արինցիրները, թեև նրանցից ոմանք դա երբեք էլ չեն ունեցել։ Ու ասածս միայն 900 000 ծախսերի մասին չի վերաբերվում։ Եկեք անդրադառնանք քաղաքային գործող իշխանության հարցին։ Ես ավարտել նոր բանի, որ սկսեք ավարտել, այսօր սկսեք լինի։ Կներեք, ես ավարտել։ Եկեք անդրադառնանք բազարից ավել շինթմուտ դրած վերջին աբզացը։ Շինթմուտությունների մասին էլ խնդրում եմ, էլի ասեք 8000 ծախսեր։ Չեք ասում, որ եկեք խոսա, թող եք խոսա։ Ժորժ, ապակ մեկ չեք գրել, ասում եմ, այսօր արդեն 10-ը Քանի որ ֆրակցիան հաճույք ելու, հարգելի պարոն Զարոբյան, այ խոսալուց խնդրում եմ, այ դուք չդժգոհեք էլի, ու խոսալու հնարավորություն չունենալուց։ Քանի որ մեր ֆրակցիան հաճույք ելույթներ չի վերցրել, որպեսի չհետաձգվի չի երկար նիստը, հաճույք մենք մի 2-3 ելույթ առնվազն ունենք, համանալը։ Ես ուզում եմ մի քանի բան շեշտել, կներեք, էլի, մի քանի բան շեշտել, ձեր գնալուց հետո այստեղ որոշ բաներ այնուամենայնիվ փոփոխվել են եւ կանոնակարգում։ Ես քաղաքում տեսնում եմ։ Այո, ես հուսով եմ, որ դուք դա տեսնում եք եւ այն փոփոխությունները ակնառու են։ Չէ, մի ոպե, բավականին փոխվել։ Նախ ասեմ, ինչա փոխվել կանոնակարգում։ Փոխվել է այն, որ ահական ու ելույթների համար տրամադրվում է մինչեւ 5 ռոպե։ Դուք արդեն 10 ռոպեի սահմանում եք։ Առաջել եք այդպես։ Կներեք։ Առաջել եք այդպես։ Միջազգային պարոն Ավիդյան, ազգային, դե թողեք դուք, դե ես արդեն հաշվարկեցի, ես կառնակարքը անգիր գիտեմ։ Կարևոր գիտեք անգիր դրամար եւ ամենակարևորը ֆրակցիայի ղեկավարը, մեր ֆրակցիայի ղեկավարը դրամար հատուկ նշեց, մենք հատուկ չենք վերցրել մեր ելույթները։ Ես կարծում եմ մի քանի ռոպեն ավել։ Չէ, պարոն, սա մոնո ներկայացում չի, սա հավաքորնիստա կոնկրետ հարց է քննարկում։ Եթե հարցի վերաբերյալ ասելիքը սպառեցինք, բանը ռոպեն թարգեք,
Հասկանա, քանի եկել եք վերջապես, այդ սանիտեկի տուգանքները ձեր Խնդրում եմ, եկեք այս կետում, սպարենք պարոն Մարության, խնդրում եմ ամփոփեք կարճ և փակենք։ Թույլ տվեք, ես ավարտեմ, քանի որ սա շատ կարևոր է, սա բյուջեի։ Ես ասեմ, պարոն Մարության, դուք ինչ եք որոշել, ես չգիտեմ ինչի համար եք որոշել, քաղաքի բյուջեն, սա ամենակարևոր փաստաթուղթն է, որ ընդունվում է 1 տարվա համար, և շատ տարօրինակ է, որ որոշում է ընդունվել, որ առաջվա 10 րոպեի փոխարեն, որ խմբակցության անունից կարող էր ինչ-որ մեկը, ամեն խմբակցությունից ելույթ ունենալ, փոխվել է 5 րոպե, էլ չասեմ, որ նիստերին եւ հատուկ արարողակարգով, այսպես ասած, միայն մի հարցի շրջանակում չներկայանա։ Սա բյուջեի քննարկումն է, պարոն Մարության, խնդրում եմ, արդեն քննարկում են կանոնակարգը, եկեք փակեք։ Սա բյուջեի քննարկումն է, ավելի երկար է, ես արդեն վերջացրած կլինեի։ Ավելի երկար ենք, եթե խոսքը չէ, պարոն Մարության, խնդրում եմ միկրոֆոնը անջատեք։ Ավարտվեց, էլի ժողովուրդ ջան, չի կարելի, բալագան չի։ Չէ, արտոնյալներ չկան, չէ, ժողովուրդ ջան, արտոնյալներ չկան, չի կարելի ավականու նիստը անարգել, մի հատ մի րոպե, էլի, Տիկին Աբգարյան, հարգելի ազգային առաջընթաց ֆրակցիա, այստեղ ով է, վերին արտի ծորենք, հա, ժողովուրդ ջան, այստեղ վերին արտի ծորենք, հա, ես պարոն Մարությանին էլ նույնպես նկատողություն եմ անում, որովհետև ժողովուրդ ջան, չի կարելի 2-3 նիստ բացակայել, հետո տենց բարեհաճել, գալ և որոշել, որ 40 րոպե ելույթ ենք ունենում, ամենայն հարգանքով, խնդրում եմ հարգեք Երևանի ավականու ինստիտուտը, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, չէ, ես հանգիստ, տոնայնությունները հանգիստ, Եվ զգուշավոր, ես ընդամենը խնդրում եմ պահպանել կանոնակարգը, սա թատրոն չի, բեմ չի, մոնոներկայացումը չի, շնորհակալություն։